Միքայել Նալբանդյան։ Որ թվականին է ծնվել Միքայել Նալբանդյանը։ 1828, 1829, 1830։ Ճիշտ պատասխանն է 1829։ Որտեղ է ծնվել Միքայել Նալբանդյանը։ Նոր Հաճնում, Նոր Բայազետում, Նոր Նախիջևանում։ Ճիշտ պատասխանն է Նոր Նախիջևանում։ Հայտնի գրողներից ում դպրոցում է ստացել նախնական կրթությունը։ Գաբրիել Պատկանյանի, Գաբրիել Սունդուկյանի, Գաբրիել Պաժեսի։ Ճիշտ պատասխանն է Գաբրիել Պատկանյանի։ Որ կրթական հաստատությունում է աշխատել Միքայել Նալբանդյանը։ Սկյուտարի ճեմարանում, Լազարյան ճեմարանում, Գևորգյան ճեմարանում։ Ճիշտ պատասխանն է Լազարյան ճեմարանում։ Մոսկվայի համալսարանի որ ֆակուլտետում է սովորել Նալբանդյանը որպես ազատ ունկնդիր։ Իրավական, բանասիրական, բժշկական։ Ճիշտ պատասխանն է բանասիրական։ Որ լեզուների գծով է պաշտպանել իր թեկնածուականը Նալբանդյանը։ Եվրոպական, կովկասյան, արևելյան։ Ճիշտ պատասխանն է արևելյան։ 1865 թվականին Նալբանդյանը մահանում է Սարատովի նահանգի Կամիշին քաղաքի աքսորավայրում, որ հիվանդությունից է մահանում գրողը։ Ժանտախտ, թոքախտ, լնդախտ։ Ճիշտ պատասխանն է թոքախտ։ Ինչ կեղծանունով է հանդես եկել Նալբանդյանը Հյուսիսափայլում։ Կոմս Մոնտե Քրիստո, Կոմս Էմանուել, Կոմս Ֆրանկո։ Ճիշտ պատասխանն է Կոմս Էմանուել։ Որ քաղաք է տեղափոխվում Միքայել Նալբանդյանի աճյունը։ Նոր Նախիջևան, Նոր Բայազետ, Նոր Հաճն։ Ճիշտ պատասխանն է Նոր Նախիջևան։ Որ ամսագրում են ավելի հաճախ տպագրվել Նալբանդյանի ստեղծագործությունները։ Ազդարար, Արարատ, Հյուսիսափայլ։ Ճիշտ պատասխանն է Հյուսիսափայլ։ Նշվածներից որը Նալբանդյանի վեպերից չէ։ Մինին խոսք մյուսին հարսն, Խաչագողի հիշատակարանը, Մեռելահարցուկ։ Ճիշտ պատասխանն է Խաչագողի հիշատակարանը։ Հեգելը և նրա ժամանակը, ազգային թշվառություն, երկու տող ստեղծագործությունները որ ժանրին են պատկանում։ Պատմվածք, հրապարակախոսություն, վեպ։ Ճիշտ պատասխանն է հրապարակախոսություն։ Երկու տող հրապարակախոսական պամֆլետում որ դասի մասին է խոսել գրողը։ Հոգևորականներ, օլիգարխներ, քաղաքական գործիչներ։ Ճիշտ պատասխանն է հոգևորականներ։ Որ երկիր է մեկնում Նալբանդյանը 1860 թվականին Մասեի Բաբաջանյանի Նոր Նախիջևանի համայնքին կտակած ժառանգության հարցով։ Հայաստան, Ռուսաստան, Հնդկաստան։ Ճիշտ պատասխանն է Հնդկաստան։ Հայաստանի Հանրապետության օրհներգի բառերը Նալբանդյանի որ ստեղծագործությունից են վերցված։ Ազատություն, Իտալացի աղջկա երգը, Մանկության օրեր։ Ճիշտ պատասխանն է Իտալացի աղջկա երգը։ Ապոլոն բանաստեղծության մեջ Ապոլոնը ինչ է տալիս բանաստեղծին իր տրտում ցավերը փարատելու համար։ Ջութակ, թառ, քնար։ Ճիշտ պատասխանն է քնար։ Նալբանդյանը գրել է. այնտեղ ուր չկա կրթություն ու դաստիարակություն, չի կարող լինել, ինչ։ Ընկերական կյանք, երիտասարդ կյանք, ընտանեկան կյանք։ Ճիշտ պատասխանն է ընկերական կյանք։ Որ ստեղծագործությունը ազգային ազատագրական պայքարի մասին չէ։ Հայ մարդու հայրենիքը, օշական, վազող ջրին։ Ճիշտ պատասխանն է վազող ջրին։ Իտալացի աղջկա երգը ստեղծագործության մեջ։ Հերոսուհին ինչով լված դրոշը։ Արտասուքով, լվացքի փոշիով, տաք ջրով։ Ճիշտ պատասխանն է արտասուքով։ Ըստ հայտնի բանաստեղծության, որ բառն է առաջինը ասել բանաստեղծը փոքր տարիքում։ Հայրենասիրություն, գրականություն, ազատություն։ Ճիշտ պատասխանն է ազատություն։ Ըստ Նալբանդյանի բանաստեղծության, որ օրերն են անցնելու երազի նման և էլ ետ չեն դառնալու։
մանկության, պատանեկության, երիտասարդության։ Ճիշտ պատասխանն է մանկության։ Լրացնել բաց թողնված բառը։ Նախկին խոսքն, որ ասացի, չէր հայր կամ մայր կամ այլ ինչ։ Ինչ դուրս թռավ իմ մանկական բերանից։ Ուրախություն, ազատություն, հպարտություն։ Ճիշտ պատասխանն է ազատություն։ Լրացնել։ Դու Ապոլոն, որ տվիր ինձ այս քնար հոգեմար, այո, գոհ չեմ քեզանից։ Բողոքում է և աշխարհ, բարկանում է և աշխարհ, տրտնջում է և աշխարհ։ Ճիշտ պատասխանն է տրտնջում է և աշխարհ։ Լրացնել։ Կյանքիս ինչն է անցել, ինձ ուշացած է քնար։ Գարունը, աշունը, ամառը։ Ճիշտ պատասխանն է գարունը։ Լրացնել։ Թող որոտա իմ գլխին, փայլակ, կայծակ, հուր և ինչ։ Պողպատ, պղինձ, երկաթ։ Ճիշտ պատասխանն է երկաթ։